Հայաստանի 1400 հարկուճառուների ցանկում 2023 թվականի հունվար սեպտեմբերի տվյալներով 39-րդ հորիզոնականը զբաղեցնում է թղթի եւ ստվարաթղթի արտադրությունը իրականացնող Grand Master սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունը։ 9 ամսում ընկերությունը ընդհանուր առմամբ վճարել է 5,103,186,000 դրամ հարկեր եւ տուրքեր, մասնավորապես 3,174,823,000 դրամ հարկերի գծով են վճարել 1,928,363,000 դրամ ակսատուրքերի։ Կոնկրետ հարկատեսակների մասով ընկերությունը 955,303,000 դրամ շահույթ հարկի գծով է վճարել, 470,139,000 դրամ եկամտային հարկի գծով, 3,358,738,000 դրամ ավելացված արժեքի հարկի գծով, 873,000 դրամ ակցիզային հարկի գծով եւ 318,134,000 դրամ այլ հարկեր եւ վճարներ են մուտք արել պետական բյուջեը։